Ծառայության կողմից ներկայացված տեղեկատվությամբ փետրվարի 13-ից հերեկը, փետրվարի 14-ին, փետրվարի 17-ից 18-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, փետրվարի 15-ին և 16-ին սպասվում է թույլ ձյուն։ Առավելագույն ջերմաստիճանը շաբաթվա ընթացքում կգրանցվի առավելագույն ջերմաստիճանը շաբաթվա ընթացքում կգրանցվի 1-ից 3 աստիճանտակություն, իսկ նվազագույն ջերմաստիճանը շաբաթվա ընթացքում կգրանցվի փետրվարի 14-ի գիշերը -8-ից -10 աստիճան։ Այն Պասակյան, այնին մի վարկյանով ընդհատեմ, թույլ տվեք, շնորհավոր եմ ձեր ծննդյան օրը տարեդարձը, ձեզ ցանկանալով պինդարոշություն, ուժ ու եռանդ և շատ ու շատ հաջողություններ բոլոր մեր գործընկերների կողմից։ Շնորհակալ եմ բոլորիցդ։ Պան Խաչատրյան, այս ձայնի հետ ինչի արձագանքը, այնպես տոնական ձայն եք որոշ դնել։ Այն Թամադայի բանը, ձայնը, այն Պան քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում Երևան քաղաքի ճգնաժամային կառավարման բաժնում գրանցվել է 207 դեպք, որից արտակարգ իրավիճակների մասով 80, կենցաղային բնույթի 109 դեպք, ինքնակամ շինության 2 և կոմունալ կենցաղային հարցերով ստացված արձանգների թիվը կազմում է 16, այսքանը շնորհակալություն։ Վիոլա Ջուր։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում գրանցվել է 596 վթար, որից 162-ը ջրագծի, 434-ը գոյուղագծի։ Վթարավերական նորական աշխատանքների ընթացքում քանդվել է 460 մետր քառակուսի ասֆալտ-բետոնե ծածկույթ, որից 150-ը արդեն իսկ վերականգնված է։ Իրականացվել է նաև 17 վթարային ջրադրատում։ Այսքանը շնորհակալություն։ Երևան Գազ։ Պարոն քաղաքապետ, 3 վթար է տեղի ունեցել նախորդ շաբաթվա ընթացքում մեր սպասարկման տարածքում, բոլոր 3 հասցեներով վթարավերական նորական աշխատանքներն ավարտվել։ Հետ Պարոն քաղաքապետ, ընթացքում շաբաթվա ընթացքում ունեցել եք 61 անջատում, որից 40-ը վթարային, 21-ը պլանային։ Հոսանքազուրկ տարածքներ բացում եք, նորմալ աշխատանք։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոն։ Շաբաթվա ընթացքում իրականացված խմելու ջրի լաբորատոր հետազոտության արդյունքում շեղումներ չեն արձանագրվել։ Նույն ժամանակահատվածում Երևան քաղաքի բնակիչների շրջանում սննդային թունավորման դեպքեր ևս չեն արձանագրվել։ Արձանագրված վարակիչ և ոչ վարակիչ հիվանդության դեպքերը թվեր տեսքով աղիքային վարակի 43, օդակաթիլային վարակի 223, մանկական վնասվածքների 83, մակաբուծային հիվանդությունների 8 և քիմիական թունավորումների 23 դեպք։ Շնորհակալություն։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմին։ Պարոն քաղաքապետ, նախորդ շաբաթվա ընթացքում սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի թեժգծի հեռախոսահամարին գրանցվել է 7 հազանգ, որոնք վերաբերվել են սննդամթերքների պահման պայմաններին, մակնշման և սանիտարահիգենիկ նորմերի խախտումների վերաբերյալ։ Բոլոր հազանգերի մասով իրականացվել են վերահսկողական աշխատանքներ, հարտարուս դեպքեր շաբաթվա ընթացքում չեն գտնվել։ Երևան ավտոբուս։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում Երևանի ավտոբուս ակբաժնի դրական գրիցակ կողմից սպասարկող 39 երթուղիներում աշխատել են ընդհանուր թվով 2132 շարժակազմ, որից 612-ը Հիգեր Մագնիշի, 1123-ը Ժոնթոր Մագնիշի ավտոբուսներ և 397 փոքր դասի Գազել Մագնիշի միկրոավտոբուսներ։ Տեղի ունեցել ճանապարհատրանսպորտային 12 պատահար, առանց լուրջ հետևանքների, այսքանը շվետով։ Էլեկտրատրանսպորտ։ Պարոն քաղաքապետ, հաշվետու շաբաթվա ընթացքում երթուղիներում շահագործվել է թվով 217 շարժակազմ, պատահարներ չեն գրանցվել։ Երևան Տրանս։ Պարոն քաղաքապետ, ձեզ եմ ներկայացնում աշխատանքային օրերին սպասարկող մեքենաների միջինքանակ ավտոբուսներ 425, մասնավոր ընկերությունների կողմից սպասարկող միկրոավտոբուսներ 285, տրոլեյբուսներ 32։ Զեկուցում եմ նաև, որ փետրվարի 3-ից ին ընկած ժամանակա ընթացքում ընկերության թեժգից հեռախոսահամարին ստացվել է թվով 28, քաղաքապետարանի թեժգից հեռախոսահամարի 9,000 կատարվել են ուսումնասիրություններ, հազանգերից 25-ին տրվել է լուծում, իսկ 3-ը քննարկման փուլում է, այսքան շնորհակալություն։
Metropoliten. Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում Մետրոպոլիտենում ուղևորների փոխադրումը կազմել է 453471 ուղևոր, գիծը դուրս բերվել 2836 գնաց, փոխարինվել է 30 հատ փայտակոչ, 3 հատ ռելս։ Պահեստային սերվերների տեղափոխման աշխատանքները սկսված է եւ հանրապետության հրապարակի լուսավորման հարցը լուծված է, մեր շնորհակալություն հայտնել ձեզ։ Չէ, ինչ չէ, ձեզ պան Սեթրակյան, մեկ է մեր երկհարլույսին համատեղ աշխատանքի համար շնորհակալություն ձեզ։ Շտաբ ուժօգնություն։ Պարոն քաղաքապետ, շտաբ օգնության կանչերի ընդհանուր թիվը 5343, հիվանդանոց է տեղափոխվել 1116 հիվանդ, մանկական կանչերի թիվը 477, հիվանդանոց է տեղափոխվել 158 երեք, այսքանը շնորհակալություն։ Երկհարլույս։ Պարոն քաղաքապետ, նախորդ շաբաթ արտաքին լուսավորության ցանցի վթարների վերաբերյալ ստացվել է 173 ահազանգ, վթարների մեծ մասը վերականգնված է։ Ավտովթարի հետևանքով տեղի ունեցել 1 դեպք, վնասվել է թվով 1 քենասյուն։ Շնորհակալություն։ Շատ բարի, շնորհակալություն, անցնենք հանձնարարականներին։ Առողջապահության վարչության սկողական համար 1 կատարման ժամկետ յուրաքանչյուր շաբաթ։ Արգելի պարոն քաղաքապետ, նախորդ շաբաթվա ընթացքում շտաբ օգնության ծառայության կողմից արձանագրվել է 27 վթար վրաերթ, որից տուժած 26, մահ 0։ Երևան քաղաքում գրանցված ընդհանուր մահվան դեպքերի թիվը կազմում է 131։ Պոլիկլինիկաներում հաճախումների թիվը կազմում է 39628 և Երևան քաղաքում ծնված երեխաների թիվը կազմում է 417, որից 220 տղա, 197 աղջիկ։ Շատ բարի։ Եկամուտների հաշվառման և գանձման վարչությանը վարչական շրջանների ղեկավարներին սկողական համար 6 կատարման ժամկետ յուրաքանչյուր շաբաթ։ Պարոն քաղաքապետ, հաշտու ժամանակահատվածում վարչական շրջանների կողմից վարչություն է ներկայացվել 2212 անձի ժամկետան սպարտակության վերաբերյալ տեղեկատվություն, այդ թվում Աջափնյակ վարչական շրջանի կողմից 131, Ավան 202, Արաբկիր 196, Դավթաշեն 100, Էրեբունի 558, Կենտրոն 143, Մարացի Սեբաստիա 50, Նոր 130, Նոր Մարաշ 24, Նուբարաշեն 16, Շենգավիթ 232 և Քանաքիա Զեյթուն 330։ Շատ բարի։ Նշված գործերը ստուգվել են, ամփոփվել են և ներկայացվել են իրավաբանական վարչության։ Շատ բարի։ Պարոն Ջանգիրյան, իսկ Վեյքսոֆթի հարմացումը եղավ շաբաթ կիրակի, թե չեք հասել դեռ խոսել։ Տեխնիկական խնդիրներ են եղել, ամբողջովին դեռ չի ավարտվել։ Այսինքն պետք է սպասենք մի շաբաթ, ոնց հասկացա, ճիշտ է։ Չէ, այս շաբաթվա մեջ էլ խոստացել եմ, որ կավարտվի։ Շատ բարի։ Իսկ post terminal-ները վերջացրեցինք, մենք տեղադրելը։ Բոլոր վարչական շրջաններում արդեն տեղադրված են post terminal-ները, կատարվել է վերապատրաստում աշխատակիցների համար, ովքեր պետք է դրանք սպասարկեն, տեխնիկական որևէ խնդիր չունեն և քաղաքացիները կարող են անկախիկ վճարումներ կատարել վարչական շրջանների քաղաքացին սպասարկման տարածքներում։ Շատ բարի, իսկ Բյուզանդ 1/3-ում և այս մասնաշենքում։ Պոստերը ունենք, բայց քանի որ աշխատակիցները դեռևս չունեն վերապատրաստում։ Եվ վերապատրաստում եւ չունեն օգտարարշիվներ, 2 օրվա ընթացքում այդ արդյունքը կարող է։ Այսինքն մինչև շաբաթվա վերջ լուծված կլինի։ Լրատվական վարչություն, խնդրում եմ սրա մասով մի հատ ռեպորտաժ պատրաստենք և քաղաքացիներին տեղեկացնենք, որ արդեն անկախիկ էլ կարող են քարտային համակարգի միջոցով նույնպես կարող են իրենց պարտավորությունները մարել, դա որպես հանձնարարական։ Շատ բարի, անցնենք առաջ։ Բնապահպանության վարչությանը սկողական 33 զեկուցել Գետառի վրա ջրերի մաքրման կայանի կառուցման մրցույթի արդյունքների մասին։ Արգելի քաղաքապետ, մրցույթը ուղարկվել է փորձակնության, դեռ սպասում ենք արդյունքներին։ Նախագիծն ուղարկվել փորձակնության։ Նախագիծ, այո։ Չէ, նախագիծն ուղարկվել փորձակնության, մրցույթը չէ էլի։ Ճիշտ հասկացա։ Նախագիծը, որ փորձակնությունը լինի, արդեն տեղ պայմաններով կդնենք իրականացման։ Շատ բարի, շատ բարի։ Անցնենք առաջ։ Շինարարության բարեկարգման վարչությանը սկողական 106 զեկուցել Երևան տրանս ընկերության տարածքում ավտոբուսների լվացման կայանի վերափոխման աշխատանքների մասին։
Պարոն քաղաքապետ, ուսումնասիրվելը թերությունների ակտը կազմելուց հետո կդնենք շինարարության մրցույթին։ Ես երբ կկազմենք։ Իմ կարծիքով մի շաբաթ պետք է լինի։ Մի շաբաթից։ Մի շաբաթից հանձնարարականը երկու շաբաթով երկարաձգեք։ Շինարարության բարեկարգման վարչությանը կանանչապատում և շրջակա միջավայրի պահպանություն հոակին Աջափնյակ վարչական շրջանի ղեկավարին հսկողական 53 զեկուցել Աջափնյակ վարչական շրջանում ոռոգման նոր համակարգի և բոմբակայանի կառուցման աշխատանքների համար նախագիծ պատրաստելու ուղղությամբ կատարված աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, 16:03-ի մրցույթի բացումն է։ 16:03-ին մրցույթի բացումն է, ուրեմն մարտի 20 տեղափոխել հանձնարարականը։ Շինարարության բարեկարգման տրանսպորտի վարչություններին հսկողական 107 զեկուցել հետիոտնային կանչովի լուսացույցերի փորձաքննության արդյունքների մասին։ Պարոն քաղաքապետ, նախագծանախահաշվային փաստաթղթերում մի շարք բացթողումներ են եղել, շինարարական աշխատանքների ծավալներ չհիմնավորված, տեխնիկական պայմանների բացակայություն, հետ է տրվել շտկումների։ Շատ բարի, պարոն Սարգսյան, մի կանգրասրահներ է ներկել են։ Ներողություն։ Կանգրասրահները, հիշում եք, անցած գործակարգականն ասաց։ Այո, իհարկե։ Ներկել են։ Հա, աշխատանքները ընթանում են։ Չէ, ինչը ներկել են, ճիշտ եմ հասկանում, հարցը սենցնես չեմ տալի։ Կանգրասրահի նստարանները որ ժանգոտել են, ժանգոտած։ Այո, այո, ի՞նչ են արել, ներկել են։ Այո։ Սխալ են արել են։ Տեխնիկական բնթագրով գրված է, որ պետք է փոշի ներկված լինի, բայց այտենց չեն կարա ներկեն, փոշի ներկումը նշանակում է, որ վառարանի մեջ պետք է անցնի դա։ Իսկ իրանք այնտեղ սաունա փակում են դրել, լենտերն է այտենց օդում թռնում էր, ես եմ կտրել էլի։ Այնպես որ այդ այն մրցույթը հաղթող կազմակերպությունը, որը արել է, ենթադրում եմ բոլոր նստարանները նույն ձև արել, այսինքն չի փոշի ներկել էլի։ Կտանք փորձակնության։ Հա՞։ Կտանք փորձակնության։ Փորձակնության պետք չի ակնհայտ տերևումա, որ փոշի ներկված չի։ Պետք է այդ առանձնասնի նստարանները տանի վառարանի մեջ փոշի ներկում իրականացնի, բերի հետ տնի տեղը։ Ու պետք չի մեր, որտեղ ես եմ բնակվում, մտեի կանգարները մենակ այտենց անեն։ Բոլոր տեղերը ես բնակվում եմ, ես որ բոլոր տեղերը կարան փոխեն։ Մշակույթի և տուրիզմի վարչությանը հսկողական 60 համագործակցել Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության հետ մայրաքաղաքի տարածքում գտնվող հուշարձանների գիծ տեղեկություններ ապահովելու ուղղությամբ և զեկուցել։ Պարոն քաղաքապետ, հայտնում եմ, որ 80 թվականի փետրվարի 9-ին կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունում կայացել է աշխատանքային խմբի առաջին նիստը Երևանի քաղաքապետանի և նախարարության համապատասխան պաշտոնյաների մասնակցությամբ։ Քննարկման արդյունքում որոշվել է կազմել հուշարձանների ցանկ, իրականացնել ցուցանակների տեքստերը մշակելու, դրանց երալեզու թարգմանության, ցուցանակների էսքիզային տարբերակների մշակման աշխատանքները, որից հետո կհայտարարվի ցուցանակների պատրաստման, տեղադրման, ինչպես նաև հետագա սպասարկման ձեռքբերման մրցույթ։ Իսկ դա երբ կունենանք, պարոն Սարգսյան։ Ուզում եմ հանձնարարականը 1 ամիս երկարացնել։ Շատ բարի, հանձնարարական 1 ամիս։ Եվ պարոն քաղաքապետ։ Ահա, իհարկե։ Պարոն քաղաքապետ, խնդրեի ձեր հանձնարարականը, եթե այսպիսի առաջադրանք է բացվել ձեր կողմից, վերջին մի քանի տասնամյակի ընթացքում Երևան քաղաքում կանգնեցված հուշարձանները մեծ մասը գրեթե ներառված չեն հուշարձանների պետական ցուցակում։ Սա իմ անձնական գույքագրումն է եղել վերջերս, իսկ հուշարձանին, կերտվածքին, ստեղծագործությանը տրվում է հուշարձանի կարգավիճակ, երբ այն ներառվում է հուշարձանների պետական ցուցակ, տալով նրան կարգավիճակ հանրապետական նշանակության, թե տեղական նշանակության։ Վստահեցնում եմ ձեզ, որ բազմաթիվ հովելյանների արդիվ, պետական աջակցությամբ, մասնավոր հովանավորներով, մոնումենտալ և կիսանդրիներ, արձաններ, որոնք տեղակայված են Երևան քաղաքում, չեն ստացել այս կարգավիճակը և չեն հանձնվել որևէ մեկի պահպանության ու խնամքի։ Դա կամովին անում է Երևանի քաղաքապետարանը իր ուժերով։ Մնացած հուշարձանները հանձնված չեն ոչ Հայաստանի Հանրապետությանը որպես սեփականություն, ոչ էլ ներառված են տեղական հուշարձանների ցանկում։ Սա տարիներ շարունակ կուտակված խնդիր է, մի օրվա խնդիր չէ, քանի որ առիթը բացվել է, խնդրեի ձեր հանձնարարականը, մենք էլ կաջակցենք բոլորս, մեկ անգամ ռևիզիայի ենթարկվի ամբողջ քաղաքը, գույքագրվեն բոլոր հուշարձանները, արձանները,
Դրանց ցանկը ներկայացվի կրթության մշակույթի նախարարություն, այնտեղ տրվի դրանց կարգավիճակ, հանրապետական թե տեղական նշանակության, որպեսզի որևէ պարագայում պատասխանատվության իրավասու կողմը հայտնի լինի. Այնինչ կա Երևան քաղաքում պետական ցուցակում ներառված, դա թարմացված չէ, վստահեցնում եմ ձեզ, եւ երկրորդը պատասխանատվությունը կրում է միայն Երևանի քաղաքապետը, քաղաքապետարանը, հայտվում պետական նշանակության շատ ուշարձանների նորոգումը, բարենորոգումը, ամրացումը։ Երկրորդ խնդիրը, ես պարոն Սարգսյանին կաջակցեմ, դրա նախադեպը կա, պարոն քաղաքապետ, արդեն երևի մի 30 տարուց ավել Հայաստանում չի իրականացվում հուշարձանների տեխնիկական զննում։ Ձիարձաններ, մոնումենտալ արձաններ, այնինչ վիզուալ մեկ-մեկ նկատում են խարխլվածություն, քայքայվածություն, թեքվածություն, ի նկատի ունեմ եւ 2015 թվականի ցեղասպանության հուշահամալիրի ամրացումը, Միասնիկյանի արձանի ամրացումը, հիմա վտանգի առաջ է հիսնամյակի հուշացյունը Ջիմ Թորոսյանի եւ այսպես շարունակ։ Պետք է կազմել նամակ, հորդորել կրթության մշակույթի նախարարությանը, որպիսի նրանք վերականգնեն հուշարձանների տեխնիկական զննման կարգը։ Սա մշակույթի նախարարության իրավասությունն է, խորթային տարիներին դա շատ լավ գործում էր, որոր հուշարձանները ենթարկում էին տեխնիկական զննման և ըստ տեխնիկական զննման ակտի ենթարկում էին ամրացման բարեկարգման։ Ոչ ոք այսօր չի կարող երաշխիք տալ, ինչ վիճակում է Վարդան Մամիկոնյանի արձանը, ԳԱԻ արձանը։ Վերջին նախադեպը եղել է 2009 թվականին Սասունցի Դավթի արձանի տեղադրման 50-ամյակի ժամանակահատվածում, երբ նկատվեց, որ արձանը մոտ 500 լիտր տարողությամբ ջրով լցված էր և ոչ ոք դրա մասին չգիտեր։ Բարեբախտաբար խուտ կոմբինատը, որ կար Նորքի զանգվածում, կային մասնագետներ, օգնեցին մեզ, քաղաքապետարանի աջակցությամբ դա տեղի ունեցավ, քաղաքապետը աջակցեց այդ ժամանակվա, պարոն Բեգլարյանը, և արձանը փրկվեց այդպիսի տեխնիկական վրահաս վտանգից։ Հիմա չեմ կասկածում, որ որևէ արձան ունի տեխնիկական զննման վերջին ակտը։ Կարող այսպիսի հանձնարարական եք բացել, պատրաստ ենք աջակցելու, պարոն քաղաքապետ, և ճիշտ կլինի, որ մայրաքաղաքում տեղակայված արձանների վերաբերյալ, այս խնդրի վերաբերյալ, մենք որպես քաղաքային իշխանություն ցուցաբերենք մեր մտահոգությունը, և հարցը ներկայացնենք կառավարություն, ԿԳՄՍ նախարարություն այս հարցին պատշաճ վերաբերմունք ցուցաբերելու համար։ Շատ բարի, շնորհակալություն, պարոն Սարգսյան, ես համեմատեմ, որ այդ պետքա գույքագրումը իրականացնենք, փաստաթղթերով ունենանք, այդ խնդիրը բոլոր ոլորտներում է, ոչ միայն հուշարձանների, ես 4 տարիա այդպես բաներով ենք զբաղված մոտավորապես, խնդրում եմ մեր գործընկերների հետ մի հատ հասկացեք, խոսացեք, հասկացեք ինչից ենք սկսում, ու այս պահի դրությամբ մենք նաև գույքագրման ծառայություններ ունենք ձեռք բերված, հա, որ քաղաքի գույքագրումը են իրականացնում, եկեք փորձենք դա էլ մեկտեղենք վարչական շրջանների իհարկե աջակցությամբ, հասկանանք ոնց անենք։ Մեր ենթակա վարչական շրջաններում բաժինները ունենք կրթության, ճիշտ է, իրենց հետ համատեղ աշխատելով կարծում կարանք ցանկ ունենանք, եկեք դա որպես հանձնարարական ֆիքսենք։ Շատ բարի, անցնենք առաջ։ Զորավարական հարցերի եւ քաղաքացիական պաշտպանության շինարարության բարեկարգման վարչություններին հսկողական 68 զեկուցել Երևան քաղաքում առկայ աշխատող հիդրանտների վերանորոգման կամ փոխարինման ուղղությամբ ձեռնարկված աշխատանքների ընթացքի չգործող թվով 101 հիդրանտների վերանորոգման նախագծանախաշվային փաստաթղթերի թվով 3 հիդրանտների վերանորոգման մրցույթների եւ համադրման աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, երկրորդ փուլով նախատեսված 50 հիդրանտի տեղադրվել է 47-ը, 3-ի մասով դեռ նորություն չկա։ Իսկ պարոն Թեմուրին, ես փոխնախարարի հետ խոսել եմ անցած շաբաթ, կարծում եմ այս շաբաթվա մեջ նորություն կլինի, ձեր հետ կկապնվեն։ Եղա բարի։ Իսկ 101 հիդրանտի նախագիծ նախահաշիվը գտնվում է փորձակնության փուլում։ Շատ բարի, երբ կլինի փորձակնությունը, պարոն Թեմուրին։ Շինբարեկարգում 3 կաս իրանք են ուղարկել։ Բայց ամեն ինչը շինբարեկարգում է, դուք պետք է հետաքրքրվեք շինբարեկարգումից, էլի ու իմանաք։ Պարոն Գրիգորյան, գիտենք երբ կունենանք։ Պարոն քաղաքապետ, նախնական տվյալով 2 շաբաթից։ 2 շաբաթից, 2 շաբաթով հանձնարարականը երկարաձգեք։
Comunal tăntesuțian varciuțiană varciacan șergeanării recavanerii născovacan iotana sunerec. Zecuțel nor vere la Cnerop, Poharivat, Șencherum, Verano Rocman, Așhatan Cner, Catarelu, Arțiun Cnerii Masin. Vam capet. Այս պայդությամբ Երևան քաղաքում արկա է դեռ 60 դուռ, որտեղ որ 68 որտեղ որ դեռ դռներ տեղադրված չեն։ Եվ այս 60-ը այն թվականակն է, որտեղ որ նոր վելակներ են տեղադրվել 2020 թվականից սկսած։ Ես խնդրեմ հանրականը մեկ ամսով երկարաձգել, արդեն գումարը հատկացվել, որպեսզի վարչական շրջանները կարողանան իրավստրագրի շրջանակում այս ծածկույթը ամբողջությամբ փակել եւ դռները փոխարինել։ Արդեն կփոխարինվեն եւ աշխատանքը կավարտենք։ Չէ, ճիշտ եմ հասկանում, որ դռների փոխարինումը վարչական շրջանն է պատրաստում, որ անենք։ Ոչ, դա համատիրությունների գործառույթների տիրույթում է գտնվում, բայց որոշ քանակով նաեւ այն շենքը։ Չէ, ես արգելում եմ, որ համայնքային բյուջեից դրան փոխարելու համար բան անենք, գումար հատկացնենք։ Իսկ այն վերելակը փոխենք, դուռը փոխենք։ Անցած օրը մի հատ քաղաքացի էր մոտ գացած, ասում է, մեր պատուհանները մի չեն փոխել, վերելակը փոխել եմ, բայց պատուհանները չեն փոխել։ Շիլնում էլի։ Լավ, բան քաղաքապետ։ Համատիրությունների հետ աշխատեք։ Բարի։ Ասենք առաջ։ Կոմունալ տնտեսության վարչությանը վարչական շրջանների ղեկավարներին սկողական 75 զեկուցել վարչական շրջանների բազմաբնակարան շենքերի բոլոր մուտքերը կոդային փականների դռներով ապահովելու աշխատանքների մասին, ձեռնարկել անհրաժեշտ միջոցներ նոր վերելակներ տեղադրված շենքերի մուտքերը կոդային փականների դռներով ապահովելու համար եւ զեկուցել։ Սա արդեն զեկուցվեց, բան քաղաքապետ, հանրահանգականներ։ Չէ, երկու հանձնարարականներ, դռան տեղադրում եւ փականներ։ Կոդավորված փականները նույնպես իրազեկումը գնացել է, որպեսզի համատիրությունը կոդավորված փականները տեղադրեն։ Մեկ ամսվա ընթացքում արդեն շոշափելի առաջ ընթացքով նա փոխանցում։ Այսօր ամսի 13-ն է, մարտի 13-ին շոշափելի արդյունք ունենանք, որքան դուրադրված բանը կոդային փականները։ Ընդհանուր Երևան քաղաքում դուր չունեցող մուտքերի քանակը 162-ն է ընդհանուր։ Դուր չեմ ասում, կոդային փական։ Կոդային փականում մենք ունենք տեղադրված 7119-ը, իսկ առանց կոդավորված փականների 6814։ Այդ 6814-ի մասին է խոսքը։ Շատ բանի, ֆիքսեցինք 6814 մեկ ամսից տենան։ Արևտ և ծառայությունների վարչության ասրակական կարգի պահպանության ծառայությանը վարչական շրջանների ղեկավարներին ոստիկանության Երևան քաղաքի վարչությանը սկողական 86 կատարման ժամկետ յուրաքանչյուր շաբաթ։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում բացօթի ապօրինի առևտուր իրականացնելու դեպքերով կազմվել է վարչական իրավախախտումների վերաբերյալ 12 արձանագրություն, ընթացքում է գտնվում 30 վարչական վարույթ։ Այսքանը շնորհակալություն։ Շատ բարի։ Քաղաքային կայուն զարգացման ներդրումային ծրագրի ղեկավար Մարտիրոսյանին լրատվության վարչությանը սկողական 88 զեկուցել ըստ ոլորտների վարկային ծրագրերով իրականացվող աշխատանքների ընթացքի մասին զանգվածային լրատվության միջոցներով հանրությանը ներկայացնել տեղեկատվություն կատարվող աշխատանքների վերաբերյալ։ Պարոն քաղաքապետ, քաղաքային կայուն զարգացման ներդրումային ծրագրի շրջանակներում ընդհանում են աշխատանքները Բաբաջանյան աշտարակ, ինչպես նաև Բաբաջանյան 1 կիլոմետր ճանապարհատվածում։ Երևանի ներկայացնության ծրագրի շրջանակներում 10 մանկապարտեզում այս պահին ընթանում են աշխատանքները։ Առաջիկայում նախատեսվում է ավարտել այդ 10-ից 3 մանկապարտեզները առաջիկա 2 ամսում։ Կոշտ կենցաղային թափոնների կառավարման ծրագրի շրջանակներում ՎԶԵՊ-ի կողմից վարձված խորհրդատուն արդեն մոբիլիզացվել է, եկել է Հայաստան, ուսումնասիրել է առկա իրավիճակը, մեկնարկային հաշվետվությունը նախատեսում ենք ստանալ մինչև ապրիլ ամիսը, և ման ավտոբուսների ձեռքբերման ծրագրի շրջանակներում 80 ավտոբուս արդեն իսկ ներգրված է Հայաստան, մնացած 7-ը ակնկալում ենք մինչև 1-2 շաբաթ։ Շատ բարի, շնորհակալություն։ Պարոն Սարգսյան, ավտոբուսների վճարման հետ կապված մանի ինչ է կարող ինչ բան արել եք։ Այսօր նույնպես կշարունակվի այդ ընդունում հանձնումը, պարոն քաղաքապետ, իրանց կողմից նույնպես ներգրավել են մասնագետներ, ընդունում հանձնումը վաղը երևի կավարտենք ու կանցնենք արդեն այդ վճարման։ Շատ բարի։ Պարոն Մկրտչյան, մենք իրար հետ խոսացել ենք Շենգավիթ մարզադպրոցում այդ գույքի տեղափոխման հետ կապված, էլի ճիշտ ասացիք, տարածք եք ման գալի, բայց եկեք այդ որպես հանձնարարական ֆիքսենք, որ հասկանանք էլի, այտենց չմնա։
Քանի որ մրցույթը արդեն արկա է, շինարարը կարա սկսի աշխատանքները, բայց գույք կա, այդտեղ խնդիր ունենք։ Պարոն Գրիգորյան, մեկ է Շենգավիթ մարզադպրոցում, մենք այնտեղ սառեցման համակարգ չունենք, դա որպես հանձնարարական մի հատ ուսումնասիրեք, հասկանանք ինչի այնտեղ սառեցման համակարգ էլ պետք ներդնել։ Մենք ընթացիկ աշխատանքները սկսենք, մինչև հասկանանք ֆինանսավորումը ոնց ենք ապահովում։ Շատ բարի, ասենք առաջ։ Վերահսկողության վարչությանը Երևան քաղաքի կառավարման տեխնոլոգիաների կենտրոն ընկերությանը սկողական 95 կատարման ժամկետ յուրաքանչյուր շաբաթ։ Պարոն քաղաքապետ, 9 թվականի փետրվարի 3-ից 10-ն ընկած ժամանակահատվածում վարչական շրջանների տեղից հեռախոս համարներով ստացվել է 64 հեռախոսազանգ, որոնցից 55 տրվել է լուծում, իսկ 14-ի վերաբերյալ աշխատանքներն ընթացքի մեջ են։ Ամենաշատ հեռախոսազանգերը ստացվել են Շենգավիթ վարչական շրջանում, թվով 14։ Հաշվետու նույն ժամանակահատվածում քաղաքապետարանի աշխատակազմում տեղից առրացան հեռախոսահամարներով ստացվել է թվով 228 հեռախոսազանգ, դրանցից 171-ին տրվել է լուծում կամ պատասխանվել է քաղաքացուն, մնացած 57 հեռախոսազանգը դեռ ընթացքի մեջ է։ Նշված 228 հեռախոսազանգերից կոմունալ կենցաղային բնույթի ընդգրկել 85-ը, որից ապահանություն 11, տարածքի սանիտարական մաքրում 2, վերելակի անսարքություն 15, որից 5-11, 4-ը նոր, դիտավորի խնդիր 5, ջրամատակարարում ջրագծի վթար 8, կոյուղու խնդիր 19, մերկասառույց 11, 5 հեռախոսազանգ վերաբերել է բնապահպանությանը, 17-ը քաղաքաշինական աշխատանքների վերահսկողությանը, որից քնթահարույց է եղել 1-ը, որտեղ տեղի են ունեցել առանց թույլ տվության շինարարական աշխատանքներ, 37 հեռախոսազանգ վերաբերել է բարեկարգմանը, 55-ը տրանսպորտին, 3-ը բացօթյա առևտրին, 6-ը հանրակրթությանը, 2-ը առողջապահությանը։ 228 հեռախոսազանգերից 32-ը վերաբերել է կենտրոն վարչական շրջանին, 22-ը Արագիլ, 15-ը Նոր-Նոր, 30-ը Շենգավիթ, 10-ը Աջափնյակ, 13-ական Մալացիա, Սեբաստիա և Էրեբունի վարչական շրջաններ, 11-ը Քանաքեռ Զեյթուն, 9-ը Դավթաշեն, 3-ը Նոր Մարաշ, 5-ը Աբան, 65-ը Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի։ Շատ բարի, պարոն քաղաքապետ, եթե թույլ տաք, ասեմ, խնդրում ստիպված եմ միջամտել, եթե չլիներ մերկասառույցի 15 հազանգի վերաբերյալ ինֆորմացիան տարօրինակ, քաղաքում ձյուն չի տեղացել, բոլոր ճանապարհները մշակված են եղել։ Այո, ես հավատում եմ, որ այդպիսի հազանգեր կարող են լինել այս օրերին, որտեղ տարիներ շարունակ մի երևույթ կա Երևանում թափառող, այդ լկտիության դեմ առնելու ձևը մենք էլ չենք կարողանում գտնել։ Բոլոր ավտոլվացման կետերը, կենթանի ձուկ վաճառող բոլոր խանութները, կենթանի ձուկ տեղափոխող ջրով մեքենաները, առևտրի բոլոր օբյեկտները ու հատկապես մոյկանները ցերեկվա ժամին ջուրը բաց են թողնում փողոց, իսկ սինոպտիկը ցույց է տալիս ամեն օր 3-ից -3, -5 երեկո, -6, -8 ջերմաստիճան փողոցում գիշերը։ Ամբողջ շաբաթը յասմը հիմնարկել, շաբաթ ձյունտետոր չի տեղացել։ Ամբողջ շաբաթը զբաղված եղել այդպիսի ահազանգերի հետևից վազելով, աղու ավազը բարձած, տեղից տեղ թափելով, մշակելով դուրս է գալիս։ Նույն ահազանգն անում է բարեկային ծառայությունը։ Ես խնդրեմ մեր վարչական շրջանի ղեկավարներին, առևտրի վարչությունների կամ վերահսկող օղակների միջոցով մի կերպ կարողացեք, որևէ նորմատիվ ակտով կարծում եմ կարգավորված չի, բայց այս այլանդակության դեմը մի ձև պետք է գտնենք իրենց ադեկվատ ոճով պատասխանելու։ Սա է հիմնական պատճառը, պարոն քաղաքապետ։ Համատարած ախտում են, համատարած սառցակալում գիշերը։ Պարզապես ՀՀ-ի տնօրենը որ չի արտահայտում, շատերին թվում է, թե մերկասառույցը ճանապարհ չմշակելու պատճառով է եղել, այդպես չի։ Պարոն Արեն, ձկան հետ չեմ կարող առաջարկել ինչ անենք, միգուցե երևի մտածել է պետք, բայց ավտոմեքենաների լվացման տեղերից, որ ջուր գալիս է, ենթադրում եմ իրենք կոյուղատար համակարգ չէ պետք է ունենան, իսկ եթե չունեն կոյուղատար համակարգ, ինչ միջոցներ կարանք ձեռնարկենք, դրա մասին երևի պետք մտածել։ Համաձայն եմ ձեր հետ, ես գիտեմ նրանց թույլտվության կարգում տեխնիկական պայմաններ, հոսանքի, ջրի, ջրահեռացման ունեն թե ոչ, տրվում են թե ոչ, բայց հիմնական ջուրը նրանք են դուրս թողնում փողոց։
ընթացքում, շրջայցի ընթացքում երևում է հիմնական ջուր բաստողները, այսպես կոչված ավտոլվացման կետը։ Շատ բարի, եթե մի հատ երևի քննարկում կազմակերպենք, հասկանանք։ Պարոն Սարգսյան, բանի, մանի հետ բանը, հետ երաշխիքային սպասարկման պայմանագիր ինչ փուլումա։ Գիտեմ, որ ավտոբուս ՓԲ-ն աշխատում էր, ոնց որ վերջնականացնում էր, ուր ենք հասը։ Ներողություն, բայց տեղեկացված չեմ այդ մասին։ Ավտոբուս ՓԲ-ն։ Ներողություն, հսկա։ Մանի թե գազաների մասին։ Չէ, չէ, մանի մասին է խոսքը, մանի տեխնիկական սպասարկման, ավտոբուսների տեխնիկական սպասարկման համար պայմանագիր ինչ փուլում է։ Չէ, կազմված է 95%-ով պատրաստ է, այնտեղ ինչ որ բան կար, պետք է ճշգրտեիք, այտենց է, մի հատ ճշտեք, հասկացեք ինչ է, ինձ տեղեկացրեք, հա՞։ Ճշտեմ, կհասկացեմ։ Շատ բարի։ Պարոն Արեան, մենք խոսել ենք սրա մասին, բայց չգիտեմ, ինչ որ մի փուլում կանգնել է, համար սա որպես հանձնարարական եկեք ֆիքսենք հիմա, վերելակների սպասարկման հետ կապված հարցը մեծ քննարկում ենք ունեցել, բայց ոնց որ տեղում մնացել, եկեք այս հարցը լուծենք, քանի որ մեծ քանակությամբ վերելակներ ենք փոխարինում և սպասարկման խնդիրը պետք է հիմա լուծենք։ Հետաքրքրապես, ձեր հանձնարարականը կատարված է, բայց լինեմ շատ անկեղծ, պիտի մտներ ավականու այս նիստ, փաթեթը բերվել է թերություններով լի, և իրավական, և կառուցվածքային, և խմբագրման առումով, ոչ մեկի այլևս չեմ փորձել մեղադրել կամ հույսը դնել, խնդրել եմ պարոն Մարկարյան Տարոնին և Արեշատյան Վիլենին օգնեն ինձ կոնդիցիայի բերենք նախագիծը, մտնենք ավականում լիստ։ Շատ բարի, պատետը պատրաստ է։ Շատ բարի, եկեք երկշաբթի ժամկետ ֆիքսենք վերելակների սպասարկման համար։ Հա, մի հատ հասկանանք ոնց ենք անում, ես ընդ կարծում եմ զուգահեռ պրոցեսներ կա, որ անկախ մինչև ավականի մտնելը կարողանանք անենք, եթե հարց կա պետք է, ապա կարող ենք քննարկել իրար հետ։ Պարոն Կարոյան, ձեզ նաև ասել էի, մենք մի քանի դպրոց և մանկապարտեզ ունենք, որտեղ աղբի կուտակում կար նկուղներում, ծավալները բավական մեծ էր, այդ աղբի հեռացման համար մրցույթ անպայման դրեք, սա նույնպես որպես հանձնարարական։ Պարոն Թեմուրյան, հանձնարարական կար, որ բացի մանկապարտեզ դպրոցից այլ հաստատություններում մեր ենթակայության տակ սպորտային մշակութային կենտրոններ, չգիտեմ, բժշկական հաստատություններ, դրա մասով ինձ տեղեկատվություն տվեք։ Սպորտային և մշակութային 109 կազմակերպություններում մարկա է 27 նկուղ, որից 18-ը մաքուր է, 9-ը ոչ։ Հանրակրկիտ ես ձեզ կներկայացնեմ։ Շատ բարի, վարչական շրջանների հետ աշխատեք, հասկացեք ինչ ծավալներ է, եթե կարողանում ենք այդ խնդիրը լուծել, տենց լուծենք, եթե չէ, ապա պարոն Կարոյան հետ մեր, շատ բարի, պարոն Կարոյան, լսում եմ ձեզ։ Պարոն քաղաքապետ, համենք պարոն Թեմուրյան հետ արդեն նախնական քննարկել ենք, ես ձեր թույլտվությունը պետք է խնդրեմ, որպես ես մրցույթը մի փոքրիկ հետաձգենք, փորձենք երկու շաբաթվա ընթացքում նաև այդ մշակութային մեկ է սպորտային մեր ուժախներին ուսումնասիրենք, որպես եթե նմանատիպ արկա խնդիրներ են, նույնպես ներառենք։ Շատ բարի, հանձնարարականը երկու շաբաթով երկարաձգեք։ Բարի։ Նաև պարոն Գրիգորյան, վարչական շրջանի ղեկավարներ, քանի որ մրցույթը, շինարարության մրցույթները հիմնականում դուք եք տնում, բակերի, հանձնարարական, որ պարոն Գրիգորյան, դուք բոլորը կոորդինացնեք, անցած տարվա ընթացքում բոլոր շինարարական աշխատանքների մասով նաև տեսնեմ, որտեղ թերություններ կա, քանի որ գտնվում է երաշխիքային սպասարկման ժամկետի մեջ, զեկուցեն, գտնեն կապալարու կազմակերպությանը, որպեսի կապալարու կազմակերպությունը գա թերությունները վերացնի։ Անցած օրը վարչական շրջաններից մեկում անցնում էի ու տենց թերությունները կան էլի, ու ակնհայտ շինարար թերությունն է։ Դա որպես հանձնարարական երեք շաբաթի ժամկետով, եկեք լավ, եկեք մի ամիս տնենք դրան, կարծում եմ շատ առնելու, մեկ ամիս է, բաննեք ասելու պարոն Գրիգորյան, չէ։ Շատ բարի, շնորհակալություն ձեզ, լավ աշխատանքային շաբաթ։